Ունենք 36 հազար դրամ նվազագույն կենսաթոշակ, որը համարժեք 93 դոլար է, ապա Ադրբեջանում այդ թիվը 320 մանաթ է կամ 178 դոլար, Վրաստանում դա մոտ 400 լարի է կամ 148 դոլար, իսկ Թուրքիայում 16671 լիրա է, որը կազմում է մոտավորապես 505 դոլար։ Իհարկե, այս թվերը ցույց են տալի, որ մենք գտնվում ենք ոչ թե ինչ-որ խայտառակ համեմատությունների մեջ, ցույց է տալի, որ Թուրքիայում եւ հարևան սուլթանատում երկու անգամ, հինգ անգամ կենսաթոշակառուն ավելի շատ նվազագույն թոշակ է ստանում։ Իհարկե, սա անհանդուրժելի մոտեցում է եւ այս պետական մոտեցման հետ կապված մենք խնդիրներ ունենք, որովհետեւ նայեք, այս թվերին տիրապետում են նաեւ իշխանությունները, այս վարչախումբը, բայց վարչախմբի մեջ որդեգրել է մի մոտեցում, որ կարան մանկական ստերով պարզապես խուսափել հարցից եւ հարցը տանել այլ բնագավառ։ Օրինակ, իշխանական թեզը տարածում են հիմնական որոշ ջատագովներ եւ քարոզիչները ղեկավարում է վարչախմբի ղեկավարը, եւ վարչախմբի ղեկավարը անընդհատ հայտարարում է բոլոր հնարավոր հարթակները, որ թոշակները մենք 5 անգամ բարձրացրել ենք։ Իհարկե, դա սուտ է, որովհետեւ գործողությունը, 5 անգամ կատարված գործողությունը չի նշանակում թոշակների չափը 5 անգամ բարձրացում։ Այսինքն, դրա հետ կապված ինչ է նրանք իրենք արել։ Մենք մի քիչ արագի մեջ իհարկե փորձենք ներկայացնել կատարված աշխատանքները, ուրեմն 19 թվականի հուլիսից թոշակները բարձրացրել են 10%, դա մեկ քայլ։ Երկրորդ քայլը եղել է արդեն 2022 թվականի, 2022 թվականի հուլիսին թոշակների հետ կապված ներդրեցին նոր համակարգ, հետվճարայի համակարգը, եւ այդ հետվճարի համակարգը մոտավորապես 5000 դրամ էր հնարավորություն տալիս, որպեսզի հետվճար իրականացվի։ Եվ երկրորդ հարցը նա էր, որ 2022 թվականին 99 հազար շահառուների համար, կենսաթոշակային խմբի համար իրականացվեց 3000 դրամով ընդհանուր ավելացում թոշակի։ Դրանից հետո մոտավորապես 2023 թվականի հունիսի 29-ին բարձրացվեց նվազագույն կենսաթոշակի չափը, դա 31600 դրամից դարձավ 36000, եւ արդեն 2024 թվականին հաստատվեց հետվճարի նոր համակարգ, արդեն գումարը որպես առավելագույն սահմանվեց 6000 դրամը եւ 12% հետվճարի համակարգը սահմանվեց, բայց այստեղ գնացին ինչ-որ ճիզվիտական մի դիրքորոշման, որ նրա մեջ հանեցին նախկինում կար կոմունալ ծառայություններ հետվճարից օգտվելու հնարավորություն, հիմա դա էլ հանեցին։ 2025 թվականի հունվարի 9-ին ներդրեցին նոր որոշում, որ այս հետվճարի համակարգը 12%-անոց է դառնում եւ դա գործելու է 1 տարի ժամկետով։ Հիմա բնականաբար այս տվյալները, որ մենք ներկայացնում ենք, սա ցույց է տալիս, որ թոշակները չի բարձրացվել 5 անգամ։ Այս մարդիկ պարզապես ստում են։ Մարդիկ հարցից խուսափում են մանկական ստեր հորինելու, տարածելու իմաստով։ Հավանաբար շատերը, նույն այդ քարոզիչները իշխանական, կարող են պնդել, որ դա չի վերաբերվում միջին ամսական թոշակներին, միջին ամսական թոշակների հետ կապված էլ մենք ունենք էլի ուսումնասիրություն, ուսումնասիրությունը երևում է, որ 2018 թվականներին միջին ամսական թոշակը եղել է 40 հազար դրամի կարգի, ներկայում այն կազմում է 49 հազար։ Փաստացի մենք ունենք այս 7 տարիների ընթացքում ընդամենը թոշակի միջին ամսական չափի մեծության փոփոխություն, ավելացման կողմ 20%-ի չափով, 5 անգամ բարձրացնելու խնդիր այստեղ չկա։ Կա մի լրացուցիչ խնդիր, որը մենք դրա վրա ցանկանում ենք ուշադրություն հրավիրել հանրության, որ Հայաստանի Հանրապետությունում գնաճի նույնիսկ այս պայմաններում համախառն ներքին արդյունքի եւ բյուջեի մեծությունները անընդհատ մեծանում են, ծավալները անընդհատ մեծանում են, դրա հետ կապված Հայաստանի Հանրապետությունում միջին ամսական աշխատավարձերն են բարձրանում եւ միջին ամսական աշխատավարձերի աճը կազմել է 2018 թվականի 172 հազար դրամից, ներկայումս այն կազմում է այս տարվա արդեն հունիսի ամփոփ տվյալներով կազմում է մոտավորապես 296 հազար, աճը առավել քան 73-74% է, բայց 73-74% այս միջին ամսական աշխատավարձի աճի պարագայում մենք ունենք ընդամենը թոշակների 20%-անոց աճ։ Սա նշանակում է, որ քաղաքացին, որը գտնվում էր ընդհանուր աշխատունակության տարիքի մեջ, նա, երբ որ տեղափոխվում է կենսաթոշակային տարիքի, առնվազն 3 անգամ նրա եկամուտները հնարավոր ձեռքբերման իմաստով նրանք պակասելու են։ Այս խնդիրները, գիտեք ինչ, լավ կյանքից չէ, եւ մենք պետք է այստեղ բազմաթիվ խնդիրներ կա, որ պետք է բարձրացնել։ Խնդիրներից մեկը նա է, որ թոշակների հետ կապված մի անտեսանելի թշնամի կա, դա սպառողական գների ինդեքսն է։ Այս սպառողական գների ինդեքսը, չեմ ուզում ձեզ ծանրաբեռնել տնտեսագիտական բարդ հաշվարկներով, բայց նա խժռում է թոշակների, թոշակառուների այդ հնարավորությունը եւ գնողունակության անկման հետ միասին թոշակառուն նույն գումարի չափով ձեռք է բերում ավելի քիչ ֆիզիկական ապրանքներ եւ ավելի քիչ ծառայություններ։ Բնականաբար դրա հետ կապված աղքատության մակարդակը երկրում շարունակում է մնալ ոչ թե գոհացուցիչ, մի խայտառակ իրավիճակ է, եւ այս խայտառակ իրավիճակը այս նորից թվերով ձեզ ներկայացնում, եթե 2018 թվականին նա կազմում էր 26.7%, հիմա կազմում է 23.7%։ Այսինքն պետական բյուջեի եւ հնայի մակարդակի աճի դեպքում, որ իհարկե նաև արտաքին գործոններն էր բարենպաստ պայմանավորված, մենք ունենք աղքատության գործակցի համեմատաբար կարելի ասել անփոփոխ ցուցանիշ։ 3%-անոց նվազում աղքատության մակարդակի, դա բավարար չէ։ Մի խնդիր էլ կա, այս թվական տվյալները, որ մենք ներկայացնում ենք, մի խնդիր կա, դա թերսնվածության մակարդակն է։ Թերսնվածության մակարդակը մեր երկրում 13-14 թվական կազմում է 4.5%, արդեն 17 թվականին 9.5%, հիմա այդ ցուցանիշը ավելի բարձր է, սա խայտառակ իրողություն է։ Հարգելի ընկերներ, ես ուզում եմ ասել հետևյալը, որ սրանք թվեր են ընդամենը, բայց սրանք թվեր են անտարբերության մասին, սա ուրացման մասին թվեր են, եւ այն քաղաքական վարչախումբը, որ Հայաստանում ներկայումս աշխատում է, նա մեր 502 հազար թոշակ եւ նպաստ ստացող քաղաքացիներին պարզապես մոռացել է, ուրացում է եւ դրա հետ կապված մենք հավանաբար այսօր կներկայացնենք մեր առաջարկները եւ կարծում եմ կհամոզվեք, որ մեր աշխատանքի հիմնական նպատակը մեր կենսաթոշակառու համար լավ պայմաններ ստեղծելն է, առողջ սնունդը, որպեսզի այդ մարդիկ ունենան, որպեսզի հնարավորություն ունենան եւ որպեսզի ծառայությունները լիարժեք երկրում, որոնք կան, նրանք դրանից օգտվեն։